Որքանով են անվտանգ կաթնախառնուրդները նախքան այս հարցին պատասխանելը մասնագետները հիշեցնում են. Մայրական կաթն անփոխարինելի է, ոչ մի կաթնախառնուրդ չի կարող երեխային փոխանցել այն վիտամինները, ինչը մոր կաթը։ Նախ լիարժեք սնունդ է երեխայի համար, բացի դրանից պաշտպանում է նրան տարբեր վարակներից և հիվանդություններից նաև հետագա կյանքում։ Իսկ երբ մայրական կաթը չի բավարարում կամ բացակայում է, փոխարինող է կաթնախառնուրդը, թեև բժիշկները կաթնախառնուրդը գերադասում են կովի կամ այծի կաթից, սակայն մանկական կերերում վնասակար հավելումները ևս բացառված չեն։ Հանդիպում են դեպքեր, երբ որ կաթնախառնուրդներում լինում են տարբեր տեսակի միկրոօրգանիզմեր, որոնցով վարակվելու դեպքում երեխաները կարող են հիվանդանալ։ Այդ միկրոբներով վարակվելու դեպքում 40% մահաբերություն ունի։ Սա լինում է այն դեպքերում հաճախ, երբ որ երեխան ինքը արդեն անհաս է ծնվել։ Մանկաբույժը փաստում է, որ մանկական կերերից թունավորումների դեպքերի պատճառը հաճախ ոչ թե կաթնախառնուրդի որակն է, այլ պատրաստման ժամանակ անվտանգության կանոների խախտումը։ Կաթնախառնուրդը օգտագործելուց հետո մնացորդը անպայման պետք է թափել, ջուրը պետք է եռացնել, նոր կաթնախառնուրդի պատրաստման համար անհրաժեշտ ջերմաստիճանին իջեցնել։ Կաթնախառնուրդների նկատմամբ զգուշավորությունը սրվեց հատկապես օրերս արմավիրում զույգ երեխաների մահից հետո, որոնց մայրը վստահեցնում է, թե նրանց նեստոժեն կաթնախառնուրդով է կերակրել։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության կողմից իրականացված փորձաքննությունն այսօր պարզել է, որ կերն անվտանգ է եղել։ Դեղատներում ևս վստահեցնում են, որ դեպքից հետո մանկական կերերի վաճառքը չի նվազել։ Այնուամենայնիվ, որքան էլ կաթնախառնուրդը անվնաս է երեխայի համար, մանկաբույժը հորդորում է մայրերին գոնե մինչև 6-ամսական փոքրերին կերակրել բացառապես մայրական կաթով։ Մարիանա Գալստյան, Արտուր Ղահրամանյան, ԱԻՊՎ։